Տարեկան 2000-ից 3000 ցնցում, որոնց է մոտ 25-ին 30 է, նոր կզգացվի մարդկանց։ 3 ժամը 20:34-ին Նինոծ Մինտա քաղաքից մոտ 10 կիլոմետր, իսկ Կորելովկա գյուղից շուրջ 4 կիլոմետր հեռավորության վրա գրանցվել է 3.2 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ։ Մասնագետների գնահատմամբ նման ուժգնության երկրաշարժը սովորաբար լուրջ վտանգ չեն ներկայացնում բնակչության կամ ենթակառուցվածքների համար։ Հարկ է նշել, որ Ջավախքի լեռնաշխարհը գտնվում է սեյսմիկ ակտիվ մինչև 8 բալանոց երկրաշարժային գոտում, ուստի թույլ երկրաշարժերի գրանցումն այս տարածաշրջանում բացառիկ երևույթ չէ։ 3:20:34 րոպեին Նինոծմինդայից 10, Կորելովկայից 4 կիլոմետր հեռավորության վրա երկրաշարժ է տեղի ունեցել 3.2 մագնիտուդով, օջախի 10 կիլոմետր խորությունով։ 3.2 մագնիտուդը իրանից վտանգ չի ներկայացնում։ Ջավախք լեռնաշխարհը հանդիսանում է 8 բալանոց երկրաշարժային գոտի։ Դրա համար մեր բնակիչներին, թեկուզ քաղաքապետարանին, տեղական ինքնակառավարման խորհուրդ կտամ, բոլոր շենք շինությունները իրենք վերահսկեն եւ համապատասխանեն սեյսմիկ պահանջներին համապատասխան։ Շենք շինությունները կառուցեն միայն սեյսմիկ պահանջներին համապատասխան։ Բջջային կապով, մակտի բջջային կապով տվյալները փոխանցվի սեյսմիկ մոնիտորինգ կենտրոն։